ԱՄՆ-ի պաշտպանության նախարարի աշխանակատարը եղել է նախին նախարար Ջիմ Մեթիսի տեղակալը։ Եթե Մեթիսը 40 տարի ծառայել է զինված ուժերում, ապա Աշանահանը 30 տարի աշխատել է մասնավոր Boeing ընկերությունում, եւ ռազմական հարցերով մեծաթիվ փորձագետներ են մտահոգված այն հանգամանքով, որնա գրեթե ճունի ռազմական բնագավառում եւ ընդհանրապես կառավարությունում աշխատանքի փորձառություն։ Նախագահ Դոնալդ Թրամփին իր հայտարարականի մասին դիմումի մեջ Ջիմ Մեթիսը գրել էր թե հարկավոր է որ նախագահը ունենա իր հետաքրքրությունն ավելի մտց կանգնած պաշտպանության նախարար, իսկ արտյօք Շանահանը հենց այդ դիսի նախարար է։ Ինչպես վերուսաբան Բիշոփ Գարիսոնն է ասում, ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության շուրջ Շանահանի տեսակետները Ջիմ Մեթիսի դիրքորոշման գրեթե արտացոլանքն են, այսինքն նույն Մեթիսն է ավելի քիչ փորձառու ասում ենա։ Երբ Թրամփ այս ամիս այց կատարեց Պենտագոն, Պաշտպանության նախարարի աշխատակատարը փորձում էր գոհացնել նրան։ Բարենախագահը, գործի նախարարությունը հայտարարում էր նա, ընդգծելով իր հավատարմությունը Թրամփին, սակայն ռոպերներantz եւ Թրամփի իդեալիթուն փորձում էր քաղաքական հարված հասցնել դեմոկրատան դիմադիրներին։ Նախարարության աշխատակիցները պատասխանում էին լռությամբ նախագահի հրատարակությունը մեծ արձագանք չստացավ, քանի որ ինչպես ճանահանն ասաց 3 շաբաթյ օրը, պենտագոնը ունի քաղաքականությունից իրեն հերողալու պատասխանատվություն։ Ես կարծում եմ, ասում է Վերլուซաբան Թոդ Ռոզենբլոմը, որ պաշտպանության նախարարի համար կարևոր է ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական առումով իր ėյությունը հնարավորին չափ պաշտպանել, թավական գործիկ դառնալու հնարավորությունից։ Այս պատասխանատվությունն է նախարարի համար լինելու առաջնային ու կենտրոնական երբ մտնում է 2020 թվականի նախագահական ընտրարշավը Արամ Վանեցյան Ամերիկայի Զեյն Վաշինգտոն